Ուրեմն մեր Հիսուս Քրիստոս այսօրվա ավետարանում ասում է այս հիվանդությունը Աստծո փառքի համար է։ Մահվան հիվանդություն չէ, այլ Աստծո փառքի համար։ Երբ մարդը հիվանդանում է, շատ անգամ չի իմանում, որ հիվանդ է։ Ճանաչում է հիվանդության ժամանակ, երբ որ սկսում է այն իրեն նեղել, պանջել, չարչարել, այն ժամանակ հասկանում է, որ հիվանդ է։ Ճիշտ այդպես էլ, շատ անգամ մարդիկ մեղքեր են գործում, տարբեր տեսակի չարիքներ անօրինությունների մեջ են հայտնվում, բայց չեն էլ անդրադառնում, որ դրանք մեղքեր են։ Խիղճը կարծես չէ տանջում ընդհանրապես։ Թվում է, թե իրենք ապրում են իրենց համար երջանիկ ուրախ։ Բայց մեղքը չի կարող համակերպվել մարդու հոգու հետ, մտքի հետ, մարդու ներաշխարի հետ։ Ի վերջո մարդու հոգևոր աշխարում քայքայում է սկսում։ Ինչպես որևէ հիվանդություն մարդու մեջ բնավորվելով սկսում է մարմինը քանդել, մարմինը քայքայել ու արտահայտվում է տարբեր տեսակի աղտերով, այդպես էլ հոգևոր հիվանդությունը քայլ առ քայլ սկսում է մարդու հոգին քայքայել։ Անհանգստություններ են առաջանում, վախեր են առաջանում, խղճի խայթ է առաջանում, ցավ է առաջանում, հոգևոր ցավ։ Ես շատ անգամ լսել եմ մարդիկ ասել են հոգիս ցավում է, ասում է, մարմինս չէ, հոգիս ցավում է, ասում է, ի՞նչ անեմ, հոգիս տանջվում է, ասում է, ի՞նչ անեմ, ո՞նց այս հոգու ցավը վերացնեմ։ Շատ եմ լսել, ինձ եկել են ասել, որ հոգին ցավում է մարդու մեջ, մարմի ցավը չէ, մարմի ցավը բուժում ունի, հոգու ցավը բուժումը շատ դժվար է ցաներ։ Ինչ անի մարդ, ինչպես դուրս գա այս իրավիճակից, ինչպես յուրաքանչյուր հիվանդ իր հիվանդությունը ցավը տեսնելով գնում է բժշկի մոտ։ Բայց միշտ չէ եւ արագ չէ, որ մարդը իր հիվանդությունը լավ կարողանում է ճանաչել եւ ճիշտ ներկայացնել բժշկին։ Կարծեմ թե բոլորս էլ բժշկի մոտ գնացել ենք եւ առաջին հարցը բժշկի որն է, ի՞նչ գանգատներ ունեք, այսինքն ի՞նչ անհանգստություն, ի՞նչ հիվանդություններ ունեք։ Բժիշկն է որոշում ի՞նչ հիվանդություն ունենք, բայց գանգատները մենք պետք է ներկայացնենք։ Ճիշտ այդպես էլ, երբ որ մենք գնում ենք բժշկի մոտ, շատ անգամ չենք կողմնորոշում, թե ի՞նչ հիվանդություն մենք ունենք, հա՞, մեր գանգատներն ենք ներկայացնում, հա՞, անհանգստություններն ենք ներկայացնում, այսինքն առաջին խոստովանությունը կարծես զրույց լինի, այսինքն նախա խոստովանության մի ընթացքը, մի փուլը, որ զրուցում է հոգևորականը հավատացյալի հետ, գանգատներն է հասկանում, անհանգստություններն է հասկանում, մարդու հոգևոր վիճակն է հասկանում, որտեվ մարդիկ կամ իրենք են ուրիշների հանդեպ մեղքեր գործել, կամ էլ ուրիշներն են իր հանդեպ մեղքեր գործել, այս երկուսն էլ մարդու հոգու մեջ առաջացնում են գանգատներ, անհանգստություններ։ Եթե մենք ենք ուրիշների հանդեպ մեղքեր գործել, ապա մեր խիղճն է մեզ տանջում։ Եթե ուրիշներն են մեր հանդեպ մեղքեր գործել, ապա մենք անհանգիստ ենք, բարկացած ենք, որիշ խնդիր ենք ուզում լինել, հա՞, սա էլ մի ուրիշ տեսակ անհանգստություն է։ Բայց կարծեմ, թե ավելի լավ է, որ ուրիշները մեզ նեղացնեն, քան թե մենք ուրիշներին նեղացնենք, որտեղ խղճի տանջանքը, խղճի ցավը շատ ավելի ծանր ու դաժան է, քան թե բարկությունը։ Բարկությունը հնարավոր է հաղթահարել, բայց խղճի խայթը, խղճի տանջանքը հեշտ չի հաղթահարել, հեշտ չի խեղճը բուժել, մարդու հոգի բուժումը հեշտ չի լինում, դժվար է լինում։ Եվ հա առաջին խոստովանությունը լինում է ուղղակի պարզ հասարակ զրույց հոգևորականի հետ, որպեսզի մարդը
ինքնակնության ենթարկի իրեն, իր ամբողջ կյանքը քննի, հասկանա թե ինչ, ինչի մեջ է ինքը թերացել, որտեղ ամեն մեղք իր արդյունքն ունի, իր վնասն է պատճառում, հա, ենթադրենք մարդը մանկությունից, ինչպես այսօր ցավոք սրտի տարածված է, սովորել է պիղծ ֆիլմեր նայել, վատ կինոներ նայել, հա, Եվ մարդու աչքը սովորել է այդ պիղծ ֆիլմերը նայելուն, հա, եւ դրան էլ հաջորդել է մարմնապղծությունը, հա, ինքնաբավարարվածությունը, ինչպես ցավոք սրտի այսօր մեր բոլոր երեխեքի հետ միգուցե նաեւ մեծերի մեջ ահա որ տարածված, անտանելի, հա, գալիս է ինչից, որտեղ մարդը անընդհատ սովորել է մանկությունից, այսօր էլ հնարավորությունը շատ է, ահռելի շատ է, անընդհատ նայել է, նայել է բնավոր վրա իր մեջ պղծությունը եւ այդ մարմնապղծությունը կամ ինքնաբավարարվածություն դառնալ սովորություն։ Ինչպես հաղթահարի մարդը սա։ Ինչպես հաղթահարի։ Բնականաբար, եթե մենք ուզում ենք ճահիճը չորացնել, պետք է աղբյուրը գտնենք, թե որտեղից է այդ ջուր գալիս։ Ճիշտ այդպես էլ պետք է փակենք մեր աչքերը ամեն տեղ, տեսակի պիղծ տեսարանների, վատ ֆիլմերի առջև, հա՞։ Եվ անցնենք մեր սիրտը մաքրելու արտասուքներով, արցունքներով, զղջումով մաքրենք, սուրբենք սիրտը։ Եվ թույլ չտանք, որ դրսից այդ կեղտոտ ջուրը գա մեր մեջ, թույլ չտանք, որ կեղտոտ ջուրը գա եւ մեր հոգում կրկինչ ճահիճ ու գարշահոտություն չգոյանա, որտեղ այս պիղծ ջուրը երբ որ մտնում է մեր սիրտը, մեր հոգին, ապա գարշահոտ ճահիճ է մեր սրտում, մեր հոգում գոյանում, մենք զզում ենք ինքնես մեզանից, եթե մենք ունենք փոքրիկ դերևս արդարություն ու սրբություն մեր մեջ։ Այս տեսակ մեղքերի ապաշխարությունն ի՞նչ է։ Պահք և աղոտք, ասում եմ մեր Տերը, այս տեսակ դևը ուրիշ դևով դուրս չի գալիս, եթե պահքով և աղոթով, պահքը իր ամբողջության մեջ, թե հոգևոր, այսինքն աչքերը, զգայարները պահել չար շփումներից, չար տեսարաններից, չար լուրերից, չար երկերից, հա, շատ անգամ մարդը կարող է գայթակղվի անգամ հոտից, հա, ինչպես ցավոք սրտի մեր աղջիկները, մեր երեխաները այնպեսի օծանելիքներ են իրենց վրա գցում եւ այնքան շատ են գցում այդ օծանելիքը, որ երիտասարդ տղաները գայթակղվում են այդ հոտից, եւ կարծեմ թե հակառակն էլ հնարավոր, այսինքն աղջիկներն էլ կարող են գայթակղվել տղաների այդ ոծանելիքներից։ Եթե մենք ինչ անում ենք, զսպանենք, որ դակ ես խորհուրդ կտամ վարդի յուղ օգտագործել, հա, որտեղ վարդի յուղը ինքը չի գայթակղեցնում, կամ որևէ տեսակի բնական յուղեր օգտագործել, սրանք շատ ավելի անմեղ եւ ավելի հոգեբարար տրամադրություն են ստացվում, որտեղ շատ անգամ վարդի յուղը խառնում ենք խունկի հետ, ստանում ենք վարդի խունկ, եւ բնականաբար վարդի խունկի հոտից որևէ մեկն էլ չի գայթակղվի հաստատ, այդպես էլ վարդի յուղի հոտից կամ բնական յուղերից ոչ ոք չի գայթակղվի։ Ուրեմն այս պարագային անգամ նույնպես նաեւ տեսարանները, այսինքն մենք պետք է մեր տեսանելիքը միայն բարի բաներով լցնենք, բնության տեսարաններով, եկեղեցիներով։ Ունակ ես ամեն անգամ, երբ որ նայում եմ եկեղեցու խորանը, իմ մեջ ուրախություն է առաջանում, հատուկ եկեղեցու խորանի այդ կամարը, երբ որ ես նայում եմ, չգիտեմ, իմ մոտ միշտ երկնքի տպավորություն է ստեղծում, ինձ թվում է թե երկիքն է հիմա իմ առջև բացվում։ Իմ ամեն սիրում եմ եկեղեցու խորաններին նայել, այդ կամարաձև խորան, այդ վերևի մասը, ինձ միշտ երկնքի տպավորությունն է տալիս, այսինքն այդ հոգևոր խորհուրդ, այդ եկեղեցու տեսարանը, խաչի մեր ծաղկած խաչը կյանքը ուղղակի, մարդ երբ որ նայում է ծաղկած խաչին, ուրախանում է, ուզում անընդհատ նայի, ուզում անընդհատ տեսնի այդ խաչը, Աստվածածնի պատկերը, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի պատկերը, մանրանկարները, բնությունը, գեղեցկությունը, նուրբ
գույները, ծաղիկները, այս սրանք շատ գեղեցիկ են, ամեն ինչ չար, աստված արարիչն է ստեղծել, գեղեցիկ է, նույնպես էլ երաշտությունը, տեսեք բնության երաշտությունը ինչքան ներդաշնակը, ինչքան հոգե պարարա, ինչքան հոգե խաղացնում է, գնացեք նստեք արվակի մոտ և արվակի կարկաչունը լսեք, կամ թրջունների ծլվլունը լսեք անտարի մեջ, խեն թանալու խաղաղություն է պարկերում, այս դրա փոխարեն լսեք էստրադային երաշտություն, ռոք, դիվահարվում ես, կանգնում ես մի կողմ, տարբերությունը հստակ է, ուրեմն մենք պիտի ընտրենք բարին, բարին պետք է տեսնենք, բարին պետք է հոտ քաշենք, բարին պետք է լսենք, բարին պետք է շոշափենք, հա, մեր շոշափելիքը ինչ է, բահի պոչը պետք է հողը փորենք, հողը բռնենք, ծառը բռնենք, աշխատենք, խաչակնքվենք, երկր պագենք, այսպիսի բաներ եվ որ քո հոգին, քո աշխարհը լցնում է, այլևս վատ բաների տեղ չի լինում, փոխում ես քո ներաշխարհը ու սկսում ես ճանաչել ինքդ քեզ, եւ որ դու լցնում ես քո հոգին բարի բաներով, ափսոսում ես, զղջում ես, ինչի համար ես զղջում, որ ինչքան պղծությամբ եմ ես ինձ լցրել մինչև այս, ինչքան եմ ես այդ անառակ կինոները նայել, այդ վատ ֆիլմերը նայել, ինչքան եմ նայել, ուղեղը արդեն փտել է դրա մեջ, իմ սիրտը պղծվել է ուղակի, մեղք երբ որ բնավորվում է մեր մեջ, դառնում է սովորություն, իսկ սովորությունն ի՞նչ է, կրկնվող գործընթաց, անընդհատ նույն բանը, նույն բանը, նույն բանը, ասում է դժողքի վատն ի՞նչ է, ասում է, որ ոչ ման նորություն չկա, անընդհատ նույն բանը, թեպետ ամենավատ բանն է, բայց էլ նույն բանը, դժողքը կրկնվող բանը, հիմա դա հետաքրքիր պատմություն կա, այսպես ես պատմեմ, ու մի հարուստ և մի աղքատ մահանում են երկուսը, և գնում են երկուսն են ներկայանում են Պետրոս Առաքյանի, իհարկե առաք պատմություն էլի, Պետրոս Առաքյան ես հարուստին ասում են չես ուզում, որ ընդեղ քեզ լինի, ասում է ես ուզում եմ, որ ոսկե պալատներ ունենա, ամեն օր առավոտյան և երեկոյան և ամբողջ օրը ես ռեգերշիկ ուտեմ, երշիկ, միս, խոզի միս, խորոված, առավոտ իրիկուն ուտեմ, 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 խոզի միս, երշիկ ուտեմ, ասում է և երբ որ երեկո լինի, իմ նկողում ասում է հազարավոր ոսկե դրամներ լինեն լիքը լցրած, որ ես ամբողջ գիշեր այդ ոսկե դրամները հաշվեմ, ասում է ես եմ ուզում ես դրախտում, Պետրոս Առաքյան ասում է լավ, ինչ որ ուզում ես կլինի, տանում է մի այդ ոսկե պալատներով տեղ ու առավոտ իրիկուն երշիկա ուտում, իրիկունն էլ գալիս է գնում է նկողում, սկսում է ոսկե դրամները հաշվել, հետո երկրորդ օրն է սկսում էլի այդ ոսկե պալատները տեսնել ուրախանում, հետո սկսում է երշիկները նորից ուտել, ուտել, հետո իրիկունը, այդպես անում է մի տարի, երկու տարի, երեք տարի, 50 տարի, 100 տարի, մեկ դառնում պրոցես անում է հոգ, Պետրոս Առաքյալին ասում է, Պետրոս, ասում է ինչ կա, ասում է խիխալ փիրիզ, ասում է ոչ բան ստեղ չի փոխում, անընդհատ նույն բանն ասում, բա դու չէիր ուզել, ասում դու չէիր ուզել, որ ոսկի պալատներ, չէիր ուզել, ասում ստեղ լույս էլ չկա, ասում դուրս, ասում ձեռքս որ պատուհանից հանում եմ դուրս, ասում խավար, ասում ներսում, ասում ոսկի պալատներ, բայց դրսում խավար, ասում ասում փոփոխություն չկա, ասում ոչ դեղ չկա, ասում բա դու ես ուզել, ասում լավ, արի ասում իշնենք նկուղ, իշմ են նկուղ, նկուղ է պատուհանից, ասում գլուխը դետ բարձացին այն, պատուհանից բարձացում ատեսում է երկինք, բաց Քրիստոս երկնքում, հրեշտակները երկում են, սուրբերը փառաբանում են տիրոջը, երկնային յուղախություն, երջանկություն, լույս ու խաղաղություն ու երկ ու երջանկություն, հենց այդ պատուհանի կողքը մի հատ նստարան են լինում, մեկն էլ մեջքով նստած ալնում, ասում բայսով այս նստարանում նստած, ասում էդ կու արևանն են աղքատ, ասում որ դու ամբողջ կյանքում արը համարում էր իրան, ասում բայս էդ ոչ, ասում այդ աղքատը ստեղ հայտնվել, ես էլ երշիկ եմ ուտում, ասում այնի ասեց ինչ կլնի, տեր աստված խնդրում եմ Պետրոս Առաքյան,
Երկնք արքայության ամենահետևի մասում մի հատ նստարավրյան նստածել եմ մենակ։ Ասում եմ՝ «Մայ դուզի ծերին լի խավասվա»։ Նստարի վրա դստել է վայել ու բասվա։ Դու էլ այ երշիկ ես ուտում ու մտքով ես հաշվում։ Հիմա ճիշտ այդպես էլ դժոխք են, երբ որ ոչ բան չի մարդու կյանքում փոխվում։ Դժոխքը մենակ դժոխքում չի, դժոխքը սկսվում է այստեղ, երբ որ մարդ իր կյանքը, իր ամուր կյանքը չի հետաքրքրվում, չի լցվում աստվածային իմաստով, խորհուրդով, մարդը դժոխք ապրում։ Հավիտենականության առանձնահատկությունը ինչա, որտեղ ամեն ինչ փոփոխվում է, ամեն ինչ նորանում է, ամեն ինչ նոր է, թարմ է։ Բնությունը ինչա, բնությունը քան ընդհատ փոփոխվում է, չէ՞, մեռնում է, հարություն առնում, այդպես էլ երկնքի արքայության մեջ մահ չկա, մենակ հարությունը, ուրախությունը, երջանկությունը, թարմությունը, նորությունը, ասում եմ, մենք միշտ պետք է ճանաչենք, թե ով է Աստված, ու Աստված մեզ միշտ անճանաչելի պետք է մնա, ու անընդհատ պետք է ճանաչենք Աստծո մասին, Աստվածաբանությունն է դա, երկնքի արքայության մեջ բոլորը պետք է Աստվածաբանեն, ճանաչեն Աստծուն։ Հիմա, որպեսզի հասնենք այդ աստվածաբանությանը, երկնքի արքայությանը, մենք պիտի այստեղ մեր մեղքերը խոստովանենք և ապաշխարենք։ Սկզբում դժվար է խոստովանել։ Ինչու է դժվար։ Որտեղ մարդը շատ անգամ ինքն իրեն էլ չի խոստովանում իր մեղքերը։ Երբ է խոստովանում ինքն իրեն իր մեղքերը, երբ որ տեսնում է, որ իրավիճակը լավ չի։ Լավ չի, ինքը հոգևոր խաղաղություն չունի, ինքը ազատություն չունի, ինքը տանջվում է իր մեղքերի ձեռը։ Նախ եւ առաջ ինքն իրեն է խոստովանում իր մեղքերը։ Ինքն իրեն ասելով ինչ նկատի ունենք, Աստծուն։ Իր մեջ բնակվող Աստծուն է խոստովանում։ Տաթևացին ասում է, առաջին խոստովանությունը մտքի հոգու խոստովանությունը Աստծո առջև։ Անկեղծությամբ, ամբողջովին իր լավ ու վատ կողմերով, իր թերի և բարի հատկություններով դնում է ինքն իրեն Աստվարջը ու սկսում է լացել, զղջալ արտասվել, Տեր Հիսուս Քրիստոս, ներիր ինձ մեղավորիս, մաքսավոր է, ինչպես էր աղոթում, Աստված քավյազ Հիսուս մեղավորս, չէ, ինչպես էլ մեղավորը իր առջև դնում է, ամբողջ իր հոգին բացում է։ Հետո մեր Տերն ասում է, եթե կապեք, կապված կլինի, արձակեք Աստված կլինի, հասկանում է, որ պետք է գնա նաև բարի հմուտ բժշկի մոտ, որ այդ աղբը, որ կուտակել է, հիմա պետք է հանի իր միջից, հա ինքը խոստովանեց, բացեց, բայց պետք է իր դուրս հանի, չի անել էլ, ասես լավլել է տունը, լավ մաքրել է, բայց պետք է հանի։ Ես էլ շատ եմ տեսել, որ հավատացյալները սենց ավլում են իրանց տունը, մաքրում են, այսինքն զղջում են, սենց մարդա կտկի անգամ փոշեկուլով սենց հավաքում են փոշիները, հավաքում են, կուտակում են, ասում են գնամ Հայր Սուրբին կամ Տեր Հորը, ասեմ մեղքերս, բայց փնթի ընկեր մենք շատ անգամ, գնում ենք խոստովանության, բայց չենք էլ հավաքել մեր տունը, չենք էլ մաքրել, չենք կուտակել, գնում ենք մեկ էլ, հա, էսի մոռացել է, էլի մոռացել է, ես ասեմ, են ինչ ասեմ, սենց կիսա ասում ենք մեր մեղքի, այսինքն մենք մի հատ խորապես չենք զղջալ, զղջացել չենք հավաքել, մեղքերը չենք կուտակել, որ մի անգամից հանենք, բացնենք, մարդը ինչպես իր տունը աղբը չի կարող պահել, այդպես էլ քրիստոնյան իր հոգու մեջ մեղքը չի կարող պահել, պետք է հավաքի, դուրս հանի, թեթևացնի, մաքրվի։ Մի հատ մի թագավոր դուրս է գալիս որսի իր զինվորների հետ, ել ասում են, այս անտարում մի հատ ճգնավոր կա ապրող, նշանավոր ճգնավոր է լինում, ասում ես ուզում եմ իրան տեսնեմ, բայց մենակ եմ ուզում տեսնեմ, ասում են դուրք մի եկեք, տես մյուս որսակիցները հետ են ընգրում թագավոր առաջ գնում, բայց գալիս են նախորդ ես ճգնավորին, ասում են թագավորն է գալիս էլի, բայց շատ լավ, ասում ես թագավորին սպասում է ես ճգնավորը, սկսում է տունը ավլել իրա խուցը ավլում է, ամբողջ աղբը
Hanıma ulaşma da randim at. Merk anımaları mey savana kıtsın böyle. Kalsa kanıma dıran şem mi vodu dönüma şem ki durs mekaners. Mi zara dönüma beyanin mekanersen. Utens kisamer hent kanıma takavuri dem. Tuna avlela ahbohanela drama işek. İnşu alela işçok nabura. Mi vodu dırela dursa mi vodu nersa taglura atsele mey şor kıtsel avren mey zarar mey atsite mey atel de. Kaynela takavuri demesen kisamer. Akavur sens galisa yer haskımda ne lehkusu. Sen şaşmaz naima naima işte knavurin kluhu kahuma amut hartavum gönüma. Peki le tohin ila zimvur nere bana hasnum en takavuri. Ha apşum en eli takavuri et honaru çan vira. Yev işte knavuri araz gıcıçuk neri vira. Asmi takavuri kijer et mart asma gizçer na imastın martir. Ona sürp çıkına vurur. Ne çir alır asma? Çe asma duke gimar çe kaskan. Asma inki inz arans xos kasel oyn ki anki inz bat satret mek inz mek u tabes zer asas es tekene. Takavures laves. Bay du imatsi. Asma in çir alır asma? Avliler tuna ahpa kçeler vod midreler durs taglur atseler zer treles çir alır. Çe asma du ban çe askat sakasma. Asma et avele vur avleler asma et asma etim takavurucan amboş parknu harastutyun ner asets asmer et ko parknu harastutyun takavur vurdunes es aveli poşi kexti nmana asens avlelu en tapen kes ban chi mnats es shore vur ktselen vres et ko kyan merkes tu ekel ashkhar mer shori vra shori mesh patatyuren tanen ktsen keres man kes Et votas meke durs meke ners ku kyankha tensa mi vota mahvanits enkom an mi vahvanits eskom asma mek kas mek chkas takavurn apratskena bat yete uzumes phrgvel esel ku dernere phak pahe beyanu end neke vidura vor phak pahes ku phrgves ujakh padmichmes che Հիմա այդպես էլ մենք պետք է մեր հոգին քննենք, աղբը հանենք, մոխրենք, կասենք Տեր ջան, այս աղբը հանելը ուզում եմ խոստովանեմ աբաշխարը։ Եթե այդ աղբը աղբը փեզ նեղություն ա տալի, եթե նեղություն չտալի դե ապրենք, ինչ ասենք։ Կեղտի մեջ էլ կարող ենք ապրել։